այս պահի այս պատնեշմոտ, որովհետև գիտենք բոլորս, այս երկու օրվա ընթացքում քարոզ էր գնում, որ Սասնա ծռեր խմբի գործողությունները ահաբեկչություն է, անհրաժեշտ է, որ կատարվի գրոհ, շտուրմ, տարբեր գործիչներ պետական և քաղաքական պիտակավորումներ արեցին և դրանով փորձեցին հող նախապատրաստել եղբայրասպան իրադարձությունների համար։ Ես այս պահին կողք դնեմ քաղաքական կողմը այս հարցի։ Ըստ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 217 հոդվածի ահաբեկչությունը դա ինչ-որ զինված գործողություններ են քաղաքացիների նկատմամբ, որոնք նպատակ ունեն հանրության մեջ ստեղծել վախի մթնոլորտ։ Այդպիսի գործողություններ եղել են։ Ոչ։ Այսինքն յուրաքանչյուր պետական և քաղաքական գործիչ, որ նման պիտակ է տալիս այս իրավիճակին, սրիկա է։ Այո, բրավո։ Այո, կան պատանդներ, այո, գրաված է զորամաս։ Համաձայն քրեական օրենսգրքի, եթե այդ գործողություններ կատարողները դադարեցնեն իրենց գործողությունը, իրենք ազատվում են, կրկնում եմ, համաձայն օրենքի ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Այս պահի դրությամբ Հայաստանում ոչ ոք չի կարող պնդել, որ Սասնա ծռեր խմբի տղաները հանցագործ են։ Իրավական տեսակետից նման պնդում ոչ ոք չի կարող անել։ Իրենք ներկայացրել են պահանջներ, իրենց պահանջների հետ սոլիդար է ողջ մեր հանրությունը։ Բոլորը սոլիդար են և Սերժ Սարգսյանի հրաժարականի պահանջի հետ, և մեր երկրում ժողովրդի վստահություն, կառավարություն նշանակելու, ստեղծելու պահանջի հետ, արդար ընտրություններ անցկացնելու և քաղբանտարկյալներին ազատելու խնդիրի հետ։ Այդ պահանջի հետ սոլիդար է նաև միջազգային հանրությունը։ Ինչ վերաբերվում է ապստամբության իրավունքին։ Ժիրայր Սեյֆելյանը ձերբակալվել է տարիներ առաջ շինցու գործով։ Գործը բողոքարկվել է, հասել է Եվրոպական դատարան, հաստատվել է փաստը, որ Ժիրայր Սեյֆելյանի նկատմամբ հետապնդումը եղել է սխալ։ Կրկնվում է հիմա նույն գործողությունը այդ մարդու նկատմամբ։ Եթե մարդու իրավունքները հետևողական արեն հարմարում, մարդը իրավունք ունի ցանկացած միջոցով իր իրավունքները պաշտպանել։ Ուստի այսօր Ժիրայր Սեյֆելյանի ընկերները իսկապես ունեին քաղաքական, բարոյական իրավունք իրենց պահանջները առաջ տանել նաև այս եղանակով։ Եվ դա բոլորը գիտեն։ Դրա համար ազգային անվտանգության ծառայությունը առ այսօր առաջինը չի հրապարակում տեղեկություններ, ինչպես են ծավալվել այս գործողությունները։ Ոչ մեկ չի բացատրում։ Այդ ինչպես ստացվեց, որ ոստիկանության պետի տեղակալ Վարդան Եղազարյանը և գնդապետ Վալերի Օսիպյանը հայտնվեցին այս զորամասում։ Թաքցնում են այդ տեղեկությունը։ Թաքցնում են տեղեկությունը այն բախման մասին, որ տեղի ունեցավ, որի հետևանքով վիրավորվեցին 2 հոգի տղաների կողմից, 3 հոգի, 2 հոգի ոստիկանության ծառայողների կողմից, 1 հոգի զոհվեց, ցավալի է իհարկե այդ ամբողջը, բայց դրա վերաբերյալ որևէ ճշգրիտ տեղեկություն, պաշտոնական տեղեկություն չկա։ Եվ մինչև չլինի, մեզանից ոչ ոք չի կարող համարել, որ այս գործողություններ կատարող մարդիկ հանցագործ են, որտեղ նույնիսկ պետությունը առ այսօր նման գնահատական չի տվել։ Քրեական գործ չի հարուցել և որևէ գնահատական իրավական այս պահի դրությամբ բացակայում է, որովհետև ի սկզբանե չի կարող լինել, և դա նույնպես բոլորը գիտեն։ Մեր
միասին բոլորիս այստեղ ներկա լինելը այն քաղաքական նշանակություն ունի, որ սրանով մենք թույլ չենք տալիս ոմանց, ով շահագրգռված է մեր երկրում, եղբայրասպան Բախում հրավերելու մեջ այդ գործողությունների վրա հասնելու համար։ Այսօր հանրությունից է կախված, կարողանանք մենք կասեցնել այդ արյունահեղությունը, թե ոչ, որովհետև բոլորս գիտենք, եւ դատարաններն են համաճիկ, եւ իրապահ մարմիններն են համաճիկ, քաղաքական իշխանությունը Հայաստանում զավթած է, եւ բոլոր պետական պաշտոնյաները կատարում են հանցավոր իշխանությունների անօրինական հրամանները, եւ մենք չենք կարող վստահել, որ մեր երկրի համար այս կարևոր պատմական պահին մեր իրավապահ մարմինները իսկապես գործելու են սահմանադրության եւ օրենքի շրջանակներում։ Միայն հանրության համախմբումը այս հարցում հետևողականությունը կարող է մեր երկիրը փրկել լուրջ ճգնաժամից։ Ցանկացած արյունային բախում բերելու է մեր երկրի համար, մեր ժողովրդի համար անշրջադարձ ծանր հետևանքների։ Ես ողջունում եմ ձեզ բոլորին, շնորհակալ եմ հայ ժողովրդի անունից, շնորհակալ եմ յուրաքանչյուրիդ, որ ձեր գործերը թողած կարողացել եք գալ ստեղ եւ հիմա այստեղ եք։ Այս գիշեր պետքա լինենք ստեղ եւ բոլորս միասին մեր ներկայությամբ կոչ անենք մեր ծանոթներին, մեր բարեկամներին, մեր ընկերներին գալ միանալ։ Մեր ներկայությամբ մեր այստեղ գտնվելով կանխենք ցանկացած անօրինական հակասահմանադրական ոտնձգություն այս իրավիճակում թույլ չտանք, որ տեղի ունենա եղբայրասպան բախում։ Շնորհակալություն։ Ժողովուրդ բարեկոծս։ Առաջին միտքս ուզում եմ հղել մեր տղաներին, եթե լսում են, եթե իրանց մոտ կապ կա։ Տղեկ պինդ կացեք, մենք ձեր հետ ենք։ Ազգը ձեր հետ է, տղեկ պինդ կացեք։ Հիմա հասկանանք ինչա կատարում է երկրում։ Ուրա Սերժիկ Սարգսյանը ժողովուրդ։ Կա ինչ-որ մեկը, որ գիտի ուրա Սերժիկ Սարգսյանը։ Ասեմ, ինքը երևի համոզված է գիտի, որ այս ազգին ինքը պետք չի։ Իմաստ չունի իրա խոսալ չխոսալը պետք չի։ Հավատացնում եմ, Սերժիկ Սարգսյան, պետք չես դու մեզ։ Չես խոսացես քանի որ պետք է վաղուց խոսածս տնեիր։ Առավել ևս պետք չի, էլ մի խոսա։ Մարդիկ քայլի են գնացել պահանջ ունեն։ Ձեզ այդ աթոռից հանելու համար։ Դուք ասում եք այդ մարդիկ ահաբեկիչ են։ Եկեք հարցնեինք ամբողջ ազգին, ով այս ազգը ահաբեկում արդեն 10 տարի։ Ով այս երկրում ահաբեկիչ է մեծատառով։ Իր աղբերների հետ, խամաճիկների հետ։ Կանեն տարեք ձեզ փակեք իրար հետ, իրար գզվրտեք, ինչ ուզում եք արեք, ինչ գործ ունեք նորմալ մարդկանց հետ։ Այն մարդիկ ովքեր հիմա այնտեղ են, գաղափար ունեցող մարդիկ են։ Այդ մարդիկ կռվել են այս ազգի համար։ Այն երիտասարդ տղաները մեր հայ տղեկը, որ այնտեղ են, ես իրանց ճանաչում եմ։ Իրանց հետ կարելի է ճանապարհ գնալ։ Իրանց հետ կարելի է ընկերություն անել, իրանց հետ կարելի է հաց ուտել։ Հայ ազգի դարավոր արժեքները սրանք են։ Ոչ թե սրանները տարբեր բարեմաստությունների տակ պարկելը։ Որդորում եմ ամբողջ ազգին։ Այս պահանջը պետք է բարձրացվի ազգովի։ Միգուցե ես կողմ չեմ նման քայլերին, բայց ես հաստատ կողմ եմ այդ պահանջին։ Ու մենք բոլորս ամեն մեկս մեր ձևով, մեր հասկացողության չափով, մեր գաղափարներով պետք է հասնենք, որ այդ պահանջները կատարվեն։ Մարդիկ քաղբանտարկյալ են ինչի համար։ Մի կյանք են ապրում ինչի համար։ Ինչ-որ մի Սերժիկների խաթեր պետք է նստեն իրաց կյանքը վարի տան։ Ով եք դուք վաբշե։ Ես ուզում եմ ժողովրդից այս լեզվով խոսամ, որովհետև հասել արդեն պահը, սրանց հետ չի կարելի խոսալ ինչ-որ գաղափարական, բարձր, ինչ-որ մտքերով։ Օրենքից գաղափար չունեն, դիլետանտ են, տգետների հավաքածու է, բազմիցս ասել ենք։ Բանը եկել, որ մենք ազգովի ներսում մենք մեր հարցերը լուծենք։ Ու մենք բոլորով դա անելու ենք,
ես համոզված եմ։ Տրեք, պինդ կացեք, իրոք պինդ կացեք։ Լավ ալնելու։ Ասկը հետներն է։ Սաղում է ձեր մոտը։ Վերջի տեղեկությունը եղել է այն, որ զրահատեխնիկան մոտիկացել է ավելի մոտ զորամասին, մինչ այդ նաև եղել է տեղեկությունը, որ զինված խմբի այդ զասնացրել խմբի և ազգային անվտանգության ծառայության մեջ կա պայմանավորվածություն գործողություններ չեն մինչև վաղվա գիշեր, ըստ էության այսօր տեսնում ենք, որ ազգային անվտանգության ծառայությունը, որը համակարգում է այդ գործողությունները, դուրս է եկել իր ձեռք բերված պայմանավորվածություններից, դա բնականաբար մենք բոլորիս համար հիմք է, մտահոգված լինելու, չենք վստահում իրավապահ մարմիններին, բազմաթիվ պատճառներ, որովհետև շատ են ստել այդ մարմինների ներկայացուցիչները հասարակության և այսօր մերոց քաղաքացիների այստեղ գալը դա ազնիվ բարոյական, քրիստոնեական, քաղաքացիական, օրինական գործողություն։ Ցավալի է, որ մեր հայտնի քաղաքական հասարակական գործիչներ ներքաշված եղան սուտ և կեղծ ինֆորմացիոն քարոզարշավի մեջ այդ աղբեկիչի տակը, որը գործել է այս գործողություններին, անհետետ է, սխալ է, նման քրեական ինֆո, քրեական գործ չի կարող հարուցվել այս գործողությունների կապված, դա ըստ իս մարդկային առումով սրիկայություն։ Անոնք տեսան առհասարակ քրեական գործ չի հարուցել, մինչդեռ այո, արդեն 5-րդ հայտարարությամբ ազգային անվտանգության ծառայությունը ահաբեկիչներ որակեց, ձեր կարծիքով ինչն է պատճառը, չեն կողմնորոշում։ Ես ասել եմ, իրավական տեսակետից համարել այս պահի դրությամբ Զասնաձորի խմբի մասնակիցներին հանցագործ հիմք չկա, քանի որ ընթանում են բանակցություններ, այս պահի դրությամբ իրավապահ մարմինները նման հիմքեր համարել քրեական այս գործողությունները չունեն։ Օրենսդիրը նախատեսել է, որ շենքեր զարդելու, վտանգներ վերցնելու դեպքում, ինչպես որ քաղաքացիներին իրազեկեցին, թե այդ գործողությունների իրականացնողները դադարեցնում են գործողությունը, իրենք ազատվում են առհասարակ քրեական պատասխանատվությունից։ Տեսնում ենք նաև, որ այդ զոհված և վիրավորված ոստիկանության ծառայողների հետ կապված նույնպես քրեական գործ չի հարուցվել, որովհետև հանգամանքները ըստ երևույթի հասկանալի չեն, պարզ չեն, հանրությանը դրա վերաբերյալ համապատասխան տեղեկություններ չեն ներկայացվել, առ այսօր չկա բացառություն գեներալ-մայոր ոստիկանության պետի տեղակալ Վարդան Եղազարյանը ինչպես է հայտնվել որպես պատանդ մեր բոլորիս հաշտանու գնդապետվալի ոստիկանների Երևանի այժանապետ ինչպես է հայտնվել այնտեղ բազում հարցեր կան, որոնք որ իհարկե այս բանից դուրս են, որ առհասարակ ինչպես ստացվեց, որ հսկողության տակ գտնվող ազգային անվտանգության տակ գտնվող քաղաքացիներ առանց մեծ ինչ-որ խնդիրների գրավեցին ոստիկանական զորամաս, մի ամբողջ գում։ Սա քաղաքական գործողություն է, եթե լիներ դա հանցավոր բանդայի ինքնին այս իրավիճակը զգայում է, որ մեր երկրի անվտանգությունը, ներքին անվտանգությունը ապահովված չի։ Մենք ապրիլի 2-ին տեսանք, որ արտաքին անվտանգության ոլորտում կան լրջագույն խնդիրներ։ Անկախ
կոնկրետ քաղաքական ենթատեքստի իրադարձությունների հուլիսի 17-ին ականատես եղանք, որ ներքին անվտանգության ցույցերում ասած բարդակի ծերում, եթե մի քանի հոգի կարող են ոստիկանական զորամաս, որտեղ բազմաթիվ զենքեր եւ զրահատեխնիկա կատարել են մի քանի րոպեվա ընթացքում, մենք բոլորս պարզապես անպաշտպան ենք։ Ես վստահ եմ, որ Սասնա Ծռեր խմբի գործողությունները բացարձակապես քաղաքական են, բայց մեզ բոլորիս ահազանգ է, որ ցանկացած բանդա Հայաստանում կարող է իր վերահսկողության տակ վերցնել զենքի պաշարներ։ Տեսնում եք, ոչ ոք պատասխանատվության չենթարկվեց, ոչ մեկ հրաժարական չտվեց, ոչ մեկին չեն հեռացրել, ոչ մեկ պատասխանատու չի եղել։ Պարոն դուք նշում եք, որ բանակցություններն արդեն ընթանում երկու կողմերի միջև։ Իրենք բոլորն են, դա երկու կողմն են։ Հիմնական պահանջները արդյոք այդ հարցում առաջընթաց։ Ես համենայն դեպս կարդալով մանիֆեստը, որը որ ի սկզբանե տարածել էին այդ խմբի անդամները, պահանջը Սերժ Սարգսյանի հրաժարականն է եւ ժողովրդի վստահության կառավարություն նշանակել։ Այսինքն պահանջը երկրում արտահերթ նախագահական ընտրություններ անցկացնել եւ ստեղծել պայմաններ, որ դա լինեն ազատ արդար ընտրություններ։ Ինչ վերաբերում է Ժիրայր Սեյֆելյանի հանգամանքին, ոնց ես հասկացա, խումբը իրեն դիտարկում է որպես ղեկավար, ներկայացրել է, որ ենթարկվում է իր հրամաններին, ուստի եւ որպես բանակցող առաջարկել է այդ առումով դա համարել որպես քաղաքական պահանջ, անձամբ ես չեմ տեսնում, բայց ասեցինք նաև ես քաղաքականների խնդիրը ներկայացված է եղել եւ քաղաքականների խնդիրը ըստ երևույթի ոչ այնքան պահանջը, ինչքան դրդապատճառն է այս բոլոր գործողություններից։ Մեր երկրում ակնհայտ է, որ կան քաղաքականներ, բոլորս միջազգային հանրության կան, հստակարծիքներ կան, Ստանչիկ էին գոնե, միտեղ կայնում են երկու ընթացքում աննախադեպ կերպինքերով ազատազրկվեց Գևորգ Սաֆարյանը։ Ես չեմ եղած, ընկերոջ հետ հանել, ազատազրկվեց Ժիրայր Սեյֆելյանը, բնականաբար այս խնդիրը կամ բանտարկյալների խնդիրը փոխկապակցված է այս երևույթի հետ, այս զինված գործողությունների։ Պարոն Ղուկասյան, դուք Սասնա Ծռեր խմբավորման հետ նաև կազմում եք Նոր Հայաստան շարժումը, Նոր Հայաստան շարժման մաս եք կազմում նաև այս զինված խմբի մեջ, օրինակ Վարուժան Ավետիսյանը։ Մենք առաջի անգամ ենք լսել։ Չէ, նկատում Սասնա Ծռեր խմբում ընդգրկված են նույն Վարուժան Ավետիսյանը, որը հիմնադիր խորհրդանի անդամ է, հիմնադիր խորհրդանի է, դուք եղել եք։ Այո, եղել եք հիմնադիր խորհրդանի անդամ։ Մեջբերեցի օրենքից հատված, այսինքն կարելի է ենթադրել, որ ձեր կարծիքով մոտքի Հայաստան կարծիքով այս բանի լավագույն տարբերակը հանձնվել է, եթե նշում եք, որ եթե Ես նման բան չեմ կարծում, դա առհասարակ մեր որոշումը չի։ Մարդիկ, որ այս ծրագրով հանդես են եկել, իրենք կորոշեն իրենց գործողությունների հերթականությունը։ Մեր խնդիրն է, կարևոր խնդիրն է եղել, երեք մենք հանդես եկանք նախաձեռնությամբ շտաբ հավաքի, հնչեցրեցինք ոչ, որ կասեցվի այս արյունահեղության սպառնացող գործողությունները, հանրության փորձեցինք ներգրավել այս գործողություններին, ի թիվս եւ մյուս քաղաքական եւ հասարակական խմբերի, որ նման բան արեցինք, այսօր տեսնում ենք, որ հանրային մասնակցությունը ավելի մեծ է, նաեւ կա մեծ դժգոհություն եւ լայնածավալ բացասական արձագանքային մարդու իրավունքների խախտման վերաբերյալ, որ երեք տեղի ունեցավ Սերժ Սարգսյանը իրեն հավանաբար Պինոչետի տեղ դրեց մի քանի ժամով եւ երևի հրճվում էր, որ մարդկանց ենթարկում էին ծեծի, ինչ-որ զորամասերում պետական հեղաշրջման ավելի բնորոշ պայմաններով կուտակում էին, համակենտրոնացնում էին բերման ենթարկվածներին, անմարդկային վերաբերմունք էին ցուցաբերում, փոշտանգում էին եւ այլն։
Այդ ամենը բնականon բերեց այսօրվա ավելի լայն հանրային դժվարություն։ Նկատում ձեր տեսակետով լավագույն լուծումն այստեղ որն է, որ կողմը պետք է Լավագույն լուծումը իրավապահները Սարգսյանի հրաժարականն է։ Իմ կարծիքով դրդապատճառը հիմա այսինքն զիջումը պետք է անեն իշխանությունները, որտեղ ԱԱԾ-ն հայտարարում է կոչանելով միայն զինված խմբին զբաղեցնել զենքերը եւ հանձնվել իշխանություններին, իսկ զինված խմբի պահանջները ստեղծության նույնն են մնացել ինչպես Ես հասկանում եմ ձեր հարցերությունը։ Կա երկու կոնֆլիկտի կողմ, մի կողմը պնդում է մի բան, մյուս կողմը պատրաստ է զինված գործողությունների գնալ կամ հորդորում է հանձնվել, բայց այս ամենի մեջ կա եւ երրորդ կողմը, դա հանրությունն է։ Մենք օրինակ կանգնած ենք այն դիրքի վրա, որ մենք աջակից չենք այս զինված գործողություններից, բայց մենք երբեք սատար չենք կանգնի Հայաստանում քրեական ռեժիմին։ Մենք գտնում ենք, որ այսօր հանրությունը եւ առողջ քաղաքական հասարակական ուժերը պիտի ձևավորեն երրորդ բևը եւ պահանջեն մեր երկրում սահմանադրության, օրինականության հաստատում եւ առաջարկեն այնպիսի լուծում, որը ընդունելի լինի այս իրավիճակում, այդ կոնֆլիկտի մեջ, անտագոնիզմի մեջ գտնվող երկու կողմերին։ Ես ձեզ հիշեցնեմ, որ 1.5 տարի առաջ քաղաքացիները իրենց նախաձեռնությամբ դիմել էին ոստիկանության եւ առաջարկում էին քաղաքական ուժերի միջև կնքել ուժ չգործադրելու պայմանագիր։ Մեծ արհամարանքով ոստիկանությունը մերժեց դա, իհարկե դա ոստիկանության հարցը չէ, քաղաքական որոշում է, դա ռեժիմի վերացել է։ Այսօր մենք տեսնում ենք, որ կա քաղաքական խումբ միավոր, որը զենքով է առաջ տանում պահանջը, մենք սոլիդար ենք պահանջին, բայց ոչ մեթոդիկ։ Եվ տեսնում ենք, որ իրականում իշխանություններն են այս բոլորից պահում լարված եւ աղբեկված վիճակում, որովհետեւ բնական է, որ եղբայրասպան բախման դեպքում այդ արյունը, որը կապի, լինելու է մեր բոլորիս պատասխանատվություն, ամբողջ հանրությանը, մենք բոլորս դրա համար կլինենք հաջորդ սերունդների առջև պատասխանատու։ Եվ նրանք, ովքեր որ 5000 դրամ վերցնում էին հանրություններին, եւ նրանք, ովքեր որ կոռուպցիոն եղանակով իրենց բիզնեսն են առաջ տանում, եւ նրանք, ովքեր որ պաշտոններ են առնում եւ սովորական դիտել են, նայել են, լոյալ են գտնվել եւ այլն։ Այսօր քաղաքական եւ քաղաքացիական հանրության առջև կա շատ կարևոր խնդիր համախմբվել եւ պահանջել, որ այս իրավիճակը կասեցվի Շնորհակալություն։ Ձեր քաղաքագետ Հայաստան շարժման անդամ Անդրեաս Ղուկասյանը նկարված է։ Ժամը 10-ից Մուկուչյանը վախից, որ տեսավ լրագրողը, վախից եթե ես չեմ ստորանում արձանագրության, կամ վարչական ուժեր ներկայացնում կամ աշխատավոր չեմ կամ, ասի հա, բայց ինչի տակ ստորագրել Մուկուչյանը, արձանագրության, ասում եմ, որ արձանագրության, այն գողացած արձանագրության, որ գողացել եք, բերել եք ցույց եկալ։